Արդյո՞ք սիրելի երևանցիներ, այժմ գտնվում եմ Շենգավի վարչական շրջանում, հայտնի շողակատի այգու դիմաց, որտեղ նեղ ճանապարհ է, նայեք այստեղ ինչ է կատարվում, նախ առկա չէ հրադարի վերևի հատվածը, նաև խցանված է, երկու կողմն էլ, խնդրեմ, երկու կողմն էլ խցանված է ամբողջովին. Պարզապես հարկավոր է հեղատարներ մաքրել, որպիսի ջրերը չլցվեն այս շենքի առաջի հարկերը։ Այդ միլիոնավոր դոլարները, որ տրամադրում ենք մեքենաների գնմանը, որպիսի առողջ-փառով վայելենք, պետք է առաջի հերթի տրամադրել գումար այս հեղատարներ մաքրելու համար։ Բացի խցանված դինելը վերևի հատված, որ արկա չէ, ցանկացած դեպքում գիշերային ժամերին, գիշերվա ժամերին լուսավորությունը, այսպես տեստում ենք, որ ծառերն են, լուսավորությունը այստեղ փակում է, եթե արդյոք արկա է լուսավորություն։ Մեքենաները գալու են, ընկնեմ այս փոսը եւ վթարի ենք արդյոք, խնդրեմ։